Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Միջերկրական ծովի շրջաններից հերթական ցիկլոնի ներթափանցման պայմանավորված փետրվարի 7-ից 10-ին հանրապետության առանձին շրջաններում ժամանակ առ ժամանակ դադարներով սպասվում են կարճատև տեղումներ և օդի ջերմաստիճանի աստիճանաբար բարձրացում այսօրվա համեմատ մոտ 6-ից 10 աստիճանով։ Իսկ փետրվարի 6-ին Հայաստանը կշարունակի գտնվել անտիցիկլոնի ազդեցության գոտում, որը դեպի երեկո աստիճանաբար դուրս կգա հանրապետության տարածքից։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ վաղը հանրապետությունում կնկատվի որոշակի անպամացություն, սակայն դրանք տեղումնաբեր ամպեր չեն։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ և օդի ջերմաստիճանի բարձրացում մոտ 2-ից 4 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն կգրանցվի հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 11-ից 15 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 8-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 5 աստիճան տաք է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 8-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կդիտվի 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 9 աստիճան տաքություն, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 6-ից 10 աստիճան տաքություն և Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 8-ից 11 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 10-ից 14, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 2-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռնային հատվածներում գիշերը սպասվում է 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 6 աստիճան տաքություն, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է և Արմավիրում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր պետք է սպասել 7-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, նախալեռնային գոտում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 8-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 2 աստիճան տաքություն, նախալեռնային գոտում գիշերը 2-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 8 աստիճան տաք է և հովիտներում գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 10-ից 14 աստիճան տաք է։ Երևանում տեղումներ չեն լինի, գիշերը կդիտվի 3-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 7 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։